մարօրենսդրությամբ եւ հողատարածքի մասով կադաստրային արժեքից ցածր չի վաճառվել։ Սա հստակ է։ Նույնիսկ այս իրենց այսպես կոչված միջնորդագրում իրականում մեղադրական եզրակացության մեջ հստակ երևում է, որ կադաստրային արժեքից ցածր հողատարածքը չի վաճառվել։ Իսկ ինչ վերաբերում է թվերին, 5 քանի միլիարդ տարբեր թվերա, դրանք նախ իրենք պետք է հիմնավորեն։ Այնպես չի, որ ասեցին ու անցավ գնաց։